Բարի առավոտ, աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ։ Առավոտ շուտ կարտոֆիլ եմ ցանում և ինչպես տեսնում եք, Գեորգին այստեղ չի, աշխատանքի է, եղանակը սիրուն բացվել է, ինչ պետք է անենք, կարտոֆիլ պետք է ցանենք, հա՞։ Ահա։ Ասեցի, Գեորգի ջան, տանն էլ չլինես, աշխատանքի լինես, եղանակը բացվեց, ես մենակ եմ ցանելու։ Հիմա բաց է։ Ուժեղ անձրև ա տված, արդեն քանի անգամ ա նամակ եկավ, որ պետք է անձրև գա։ Քանի անձրևը չի եկել, կարտոֆիլը ցանեմ, նոր ուզում ա գա, ուզում ա էլ չգա։ Արդեն քանի շաբաթ ա, երկու շաբաթ ա, այսպես ցանելը հետ անկնում։ Քանի օր էր տանն էր, աշխատանքի չէր, անձրև էր գալիս։ Այսօր արդեն գործի ա, անձրևը կտրեց։ Հա ջան։ Արսենս մանկապարտեզ ա։ Ջանա, ո՞ւր ես գնում։ Ասում ա, պակա։ Աղջիկներս, կարտոֆիլը ցանեցի, վերջացրեցի։ Հիմա արդեն Էլինայիս քնացրել եմ, գնում եմ Արսենիս հետևից, մանկապարտեզում է։ Ինչ եմ հիմա ոտքով գնում, գնամ Աննայաց տուն, գումար կա վերցնեմ։ Մարիայի նկարները պետք է մանկապարտեզից վերցնեմ, գումարը պետք է տամ։ Աննային ասեցի գամ գումարը տուր, նոր մեքենա կանչեմ, շուտ գնամ գամ, որովհետև հիմա այն որ սրտով էլ ուզեմ, չեմ կարող քայլելով գնալ, այն որ ահավոր հոգնած եմ։ Այդպես, աղջիկներս, արևը արդեն, ինչպես տեսնում եք, շողում է։ Առավոտվանից նամակ էր գալիս, որ ուժեղ անձրև ա գալու, կարկուտ ա լինելու, չգիտեմ, և այլն, բայց խաբեց։ Ես էլ մտածեցի, եթե պետք է անձրև գա, ավելի լավ ա, արագ-արագ կարտոֆիլը ցանեմ, վերջացնեմ, որ անձրև գա, ավելի լավ լինի։ Բայց եթե եղանակը խաբեց, արդյունքում ես շահեցի, կարտոֆիլը ցանեցի, վերջացրեցինք կարտոֆիլի գործը։ Ստեղ սիպեղ կար անցած տարի։ Հիմա չգիտեմ դուրս ա եկե, թե ոչ, քանի որ վաղը չէ, մյուս օր արդեն Զատիկն է, կանաչ էսպես սիպեղ լիներ, ճիշտ ասած, Արցախացիկում ունենք, բայց դե թարմը լրիվ ուրիշ ա, էլի։ Ուրբաթ օրերն են եկեղեցի գալիս։ Կիրակի օրերը փակ ա լինում։ Բա սիրուններս, այդպիսի բաներ։ Մի հատ Աննայի հետ կոֆե կխմեմ, ու նոր արդեն կգնամ Արսենին կվերցնեմ, կգամ։ Երեկ աղջիկներս որ գնում էինք Ստավրոպոլ, ճանապարհին, որ սուտը չխոսամ, քանի մետր էր էդ օձը։ Հաստությունն էլ չասեմ, անենց հաստ էր։ Գեորգին էսպես մեքենայով անցավ, բայց ինձ թվում է վրայով չանցավ։ Եթե վրայով անցած լիներ, անհնար է այդ օձը սաղ լիներ, բայց ինքը շատ մեծ էր։ Մեքենան հետ տվեց, այդ օձը անցավ խոտերի մեջ։ Անենց եմ վախեցել, իմ մոտ որ օձի անուն են տալիս, կամ տելևիզորներով այսպես տեսնում եմ, արդեն ես երազ եմ տեսնում, օձեր եմ շատ տեսնում երազումս։ Բա, այդպես վախեցել էի, աղջիկեք ջան։ Էս գիշեր լավ ա, օձը չէր եկել երազիս։ Բայց այդ օձը նենց շատ սիրուն էր ինքը ու շատ հաստ էր։ Ճանապարհներս այսպես սիրուն կտրեց, կարելի ասել։ Բայց ասում ա, օձեր կան, ընտանեկան են լինում, որ ոչ մի բան չեն անում։ Ну, պետք է ուշադիր լինենք, էլի, օձեր շատ կան ստեղ։ Ամեն անցուդարձը կարող ա օձը դուրս գա ճանապարհ։ Պետք ա զգույշ լինես։ Օրերն է տաքացավ, արդեն կարելի ա դեղեր առնել, բերել լցնել հողի մեջ։ Ես ինչ տեսնում, այդքան ավելի շատ եմ վախենում, գիտեք, չէ՞։ Խորենը սիրուն մաքրեց, հավաքեց, էս պետք ա սա վառվի։ Ծաղիկները սիրուն բացվել է։ Այստեղ վտանգավոր այս։ Չնայած որ մաքուր լինի առանց խոտի, էլ ոնց չի եղնի։ Նամակ ա եկել, չի տեսա։ Աննա։ Աննան մաքրություն անում։ Ես խմե։ Ես վարդը հետ չես էտե։ Վարդը հետ չես կտրե։ Ո՞ւր ա։ Այ էս գլուխը կտրի։ Այ էս չորս սոխը։ Այ էս։ Այ էս, այ սենց, հա։ Հեսա տանգով կդրեմ։ Հավերը ձու են հացը։ Հա, Հա։ Ես էլ ասում եմ, ստեղ կանում։ Չունեն դրանք։ Հələ Բայց իրանք այդտեղ չկա, փագես։ Որտեղ են զուածում։ Չեն ածում։ Իխի չես կոմիտուրը բաց թողում։ Այդ տոկը անջատած է, չէ՞։ Խորեն, ուրա Խորենը, լը ծաղիկներն ինչ սիրուն ա բացվել։ Հա։ Ապրես, 20, 16 մարդ ցանել են։ Ստե նստենք, չէ՞։ Ստե սեղանը բեր տեղը դի էլի։ Արի լա, արի ծիլեպուզիկ։ Կամաց, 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 կամաց։ Կամաց, կամաց, կամաց։ Չլա ծվծվացնելով Սոֆիա։ Ասի չէ, մուզիները գնացել են։ Էլ հաց ուտող չկա, հա։ Չէ, հաց ուտող չկա, հաց ես ունեմ, երեկ մի հոգի պյուրե էի բերել։ Ինչ էի դրել։ Չոր փափուկ հացի։ Հա։ Հա, ասիս, ասիս, կի կխաշեք, մեջը կդնեք, կուտեք։ Խաշեցի կերավ, համով է, սասսկի է։ Երկու հատ որ էսի ուտեցել, երեք հատ էնի ուտել։ Շատ համով էր։ Այստեղ Մարիա ջան, ու Հետմե տատս կեկող է։ Լա, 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 վիճակին, լա, վիճակին, չի կարում կանգնի, Աննա։ Արի, այ, չի թերա։ Աննա, զանգում են։ Տաքսի եմ սպասում, տաքսի չկա։ Արսենս մնաց մանկապարտեզում։ Ասում ա, ով ա լարի, ոչ տա լարի, հիմա պետք է արդեն այնտեղ լինեի։ Տաքսի ա սպասում, տաքսի չկա։ Տունը, հայատնին։ Բարևի։ Բարև եկա։ Ասում եմ, կոֆե խմինք, աղջիկատ բերնի։ Ոյ, Աննա, անգա։ Էսի մեխաս չի։ Չէ։ Խորեն գոյն էս փետը մեխեր նոր գնայիր։ Տոֆերը մեր նոր։ Աղջիկներս վերջապես մեքենան եկավ։ Եկա Սբերբանկ, հիմա վազելով գնանք մանկապարտեզ։ Այնտեղից պետք է գնամ Էրիկիս համար դեղ առնեմ։ Հələ նայեք աղջիկներս մանուշակին ինչ սիրուն ա։ Այ, նայ։ Համով ա։ Համով չի։ Ոնց քնեցիր, լավ քնեցիր։ Հա։ Մոլոդեց իմ աղջիկը։ Կարտոֆիլ ենք կրծում, սարքենք, տեսնենք ինչ ենք եփի աղջիկիկ ջան։ Ռոստովապուլ եփեմ երևի թե, բայց երեխեքը չեն ուտում։ Աղջիկներս այստեղ ոսպովապուր են պատրաստել։ Իրար հետ պատրաստած կոլոլակներով ու ասեմ շատ, շատ համեղ ա ստացվել։ Եթե սիրում եք, ապա գրեք, եթե սիրում եք, համեցեք։ Ահա։ միասին վայելենք։ Ափսոս հեռախոսով խոսում էի, թե չէ ամբողջ ընթացքը կնկարահանեի։ Գիտեմ հիմա կգրեք, կասեք՝ Աննա ջան, բայց հիմա ով չգիտի ոսպով ապուր պատրաստել։ Ես չեմ ասում չգիտեք, ուղղակի կարող է լինեն աղջիկներ, ովքեր նոր են մուտք գործում խոհանոց և ընդհանրապես չեն եկել։ Օրինակ գնացել էի խանութ ոսպ գնելու, մի հատ հայ աղջիկ կար, ասեց, կասես ոնց են եփում։ Տենց ասեցի ոնց են եփում, դրա համար եմ ասում, հանկարծ չմտածեք, որ մորքուրներին կամ հորքուրներին պետք է ասեմ ոնց ոսպով ապուր եփեք, էլի։ Խոսքը վերաբերվում է նոր սկսնակներին, ովքեր նոր են մուտք գործում խոհանոց։ Հա ջան։ Ի՞նչ։ Ապելսին ուտելու։ Հա, կուտես ապելսին։ Դե մի հատ ոտանավորը տասա։ Սիրում եմ քեզ։ Ահա։ Ահա, դե ասա, սիրում եմ քեզ։ Ահա։ Հա։ Հայոց լեզու։ Ահա։ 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 Ո՞վ է իմ աղջիկը։ Հələ ծղրուղուն ասա։ Ահա։ Էն ձեր բակի սև շունը։ Չխոսա՞։ Հա ջան։ Ո՞ւմ թմբլիկ պոչիկը տանի։ Մամայի։ Մամայի, մալադեց, հա։ Ես եկել ենք հագուստի խանութ։ Ամուսնուս համար տաբատ գնելու և ոչ միայն։ Ասեց ես, բայց միանամ ձեզ, գիտեմ, որ սիրում եք խանութի տեսահոլովակներ։ Էն կողմն է կա շալվարներ։ Չէ, չէ։ Ասենց Չէ, չէ։ Սենց չես սիրում։ Էսի լավը չի։ Ոստո։ Արդեն ամառ է։ Դե որ դու ջեբերը սենց ես սիրում, էս էլ ա լավը, Գեորգի։ Բայց ինքը Էսի որ ռազմերն ա։ Ինքը հաստ չի հələ։ Չէ, հաստ չի։ Հեշտ է հաստ։ Դա էսի բարական այ։ Նայ, չէ, դե вообще։ Հələ նայ։ Ինքն կողմ, հա։ Էսի լավն էր, բայց իրոք։ Ռազմերը ուրա։ Հələ էս է եկալ։ Դա ռազմերն է, մամա։ Ռազմերը։ Սենց եկա, տես։ Սա ավելի բարակ չի։ Ստե ձեռքով։ Հա, էսի ավելի բարակ ա։ Էսի քո էս մատերիալի տիպին ա։ Էսի որակը լավ չէ, ասես։ Հա։ Էս մեկից չվեր ունենք։ Չէ, դե լավը չի։ Էսի։ Չէ, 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 Անա։ Բարակ ա էլի։ Ամառը շորտիկ պտի հագնես։ Ես էն սև շալվարներ եմ սիրում դասական։ Էս ամայքի քստեը։ Դες տենց է վերցնում, էլի։ Երկու գույն է վեկալ, որ գույնը դուրդ եկավ, էդ էլ հագդ, որ մեկը սազած։ Չէ, սրա վրա ոչ մի բան չկա։ Անենց եղնի, որ շալվարներիդ հետ։ Հա՞։ Վերցրու, էն կողք ավելի սիրուն է կար։ Նու էդ մուգ կապույտը։ Եկա։ Բարսենին ասել են ֆուտբոլկա կբերես հաջորդ անգամ որ գաս։ Երեխեքին հանում են դուրս։ Արդեն շոգ ա լինում։ Սուղ մեծ ա հերիկի հագովը։ Էսի կեղնի առ 4 էլին մեծ ա։ Հա։ Գնացինք աղջիկներս այն ինչ անհրաժեշտ էր, հիմա արդեն գնում ենք տուն, էլի անձրև ա գալու։ Երեկ վերջապես հասցրեցի կարտոֆիլ ամբողջովին ցանեցի։ Մի հատ բան առնի։ Ինչ։ Հիշեցու։ 8 կիլ բան առնեմ կերը։ Կիլո։ Աղազի համար։ Այ։ Չուտի մի հատի համար առնեմ թող տա։ Բան, պուճուրին։ Միան ստարտափ։ Եկանք հիմա էլ ապրել աղջիկներս։ Երեկի տեղը առնեմ։ Ապրել։ Ապրել, այո։ Պետք է ապրել։ Գնում ենք ապրել։ Դե ներքև ինչ կա որ։ Դե ներքև ինչ են ծախում։ Չէ, բան, Հա, հա, լավ է եկա։ Հեն այն մեկն ա լավ է։ Սա վրա խոշոր է։ Հա, ու փչացած չեղն է։ Չէ, նա մի քիչ լավ կազա, всё, դա կողի գա։ Ահա։ Հա։ Սիրուն ա։ Համեմ պետրուշկա, մաղադանոս։ 2 կիլոյով ա։ Հա, չէ, տենց է։ Հերիք ա։ Սամիթ չկա։ Մի հատ էլ սամիթ։ Համեմ սամիթ, պետրուշկա։ Դե պետրուշկան պետք չէ, չոր բան ա։ Հա։ Պետք է դրեմ, սենց էլ կիլո։ Да, да։ Սենց գնանք։ Բներին նայեք։ Ահա։ Եկեք կոֆե խմենք, աղջիկ։ Խաշում ես երկու հատ ձու։ Ոնց ինչ չոր էր, холодильникում էր դրա։ Դրա ջուրը խմել։ Է, դրա ջուրով մազեր ես լվանում։ Չկա։ Էդ ինչ ա իրանց մա որ։ Նկարահան։ Դե, մաման է ասում ա չի եղել։ Բերես կը հետդ, Շատ ասի հա, սիրուն ա ես եղել։ Ասում եմ, հետը բերեմ, դուք երեք, իրանց մոտ 12-ին ա։ Էսա նայ։ Իմս արել։ Գյորգի։ Է, հարցրի։ Նոր են, թող ուրախ են։ Հələ նայիր, լավն ա։ Մի զանգի սիսեմ։ Շատ լավ է, Դե այնտեղ պետք է դու մի հատ փորձես, որ նոր բերում ես։ Ինչ ես որ ուզում էի մտնեի, էլ որ բարակ է, էս էլ սիրուն մայքա վերցրեցինք։ Սիրուն մայքա։ Այս նոր էր այդ մի հատ։ Գնամ մի հատ առնեմ։ Մենք կարող ենք դստեղ է։ Չի Էս էլ էս մի շալվար։ Նոր մի բանը չառնավ չի։ Չի տարել, թող Գյորգին հագնի։ Թող հագնի։ Տեսակ, տեսակ կհագնի։ Շատ ունի երևի։ Հասնեմ, ինչ է թողել։ Հա, էսի Արսենին եմ եկալ, էս սայցիկի մա։ Էս ինչ լավ շորեր են։ Ասեց մանկապարտեզ կբերես։ Հլա արի հայք Արսեն։ Էս սրանց մի հատ անոպաներ էս վերցնեմ, հետս տանեմ իրան։ Արսեն։ Արսեն։ Այստեղ։ Այլը մի հատ հայք բալես։ Արի տզե։ Արի ուղեն։ Մենա, տղա։ Արի։ Արա, չտծրա։ Կամաց։ Պարոն Մաշես։